Իմերետիս մխարիս մեծներթակ ավշիրմա սպեկտրմա պրոյեկտիս պարտլպշի տգիբուլշի դա ինտերեսեպում խարետա մորիգի շեխվեդրա գամարդա։ Սպեկտրիս ծարմամատ գենեմա ամդգես իմ ոկոլոգի ուր Հոմլեպից ամս հածարմոշի արի են դասակ մեբուլևի։ Սպեկտրիս ծարմոմատ գենլ եմ մադային դարեսը բոլմ խարետա ակտի ուրի մոնացիլ է ոպիտ համդղես գադաջրիս գզեպից դասախեստա խոնիսցի է բատա եպեկտ ուրատ գանխործի Քանտերեսեպ դա ատմոսպերուլի հայարի դաբինձուրեպիս սակրիտխի, ասև է չամդին արեց գլեպի դա իսրացունախեց ալիան սավալալով։ Չե միս ազրի թիտոն ամ սած արմոս խեմզղանելովա, ասև է ադգիլովրիվան խեմզղանելովան � կարեմոշի, դա թյութեղուլու մոսախլեովիս, ճամտելովիս ուսապտխոյովա ունդայուղ ոտացուլի, ես խովելիտ կենտագանիտա, չվենտագանիս մովալովա։ Մոսախլեովաց, ռատքման ունդը թանախ մավարդրոմոց, արմոյբա չվողլ մոծոտեպուլի արիս դա ջտեպա կարգոլ պարգլեպշի, նորմիս պարգլեպշի, ռոմ ես եկրեց ոտեպուլի սաց արմով իմուշահոս ոպտիմալոր պիրոպեպշի դա նակլեպի գվերդիթի էպեկտեպիտ ռած կարեմոս ծոցխալ բունեպաս դա մացխորեպլեպս